Առնալը մի խնդրել եմ ուզում անդրադառնալ, որովհետև մոտենում է մայիսի 9 երկրորդ աշխարհամարտում, համաշխարհային պատերազմում հաղթանակի օրը եւ Նիկոլ Փաշինյանը հաստատել է իր մասնակցությունը մայիսի 9-ին Մոսկվայում կայանալիք հաղթանակի շքերթին եւ ահա Եվրոպական միության ուրեմն արտաքին եւ անվտանգային հարցերով հատուկ ուրեմն հանձնակատար Կայա Կալասը նախորդին հայտարարում է մենք շատ ուշադիր հետևելու ենք այն երկրների վարքագծին, ովքեր կհամարձակվեն գնալ եւ մասնակցել ռազմական հանցագործ Ռուսաստանում անցկացվող շքերթին եւ դա առաջին հերթին վերաբերում է այն երկրներին, ովքեր ԵՄ անդամակցության հայտ են ներկայացրել։ Բա հիմա Նիկոլ ինչ ես անելու։ Մտնելու ես մատրոշկայի մեջ, փախկվելու ես, ինչ ես անելու։ Նորից բեղ մուրուք ես որ քեզ չճանաչեն, ինչ ես կա։ Ես չեմ բացառում, որ նորից կովիդի մի հատ թեստ հանի, ասի, որ էլի ինքը, հա, կովիդով վարակվեց, հա, չնայած ես կարծում եմ, որ իրա վազքի բոլոր այդ բաները, հա, այդ սպրինտ վազքի բոլոր ուրեմն հնարավորությունները այլևս սպառված են, այնպես որ Նիկոլ Փաշինյան էլ երկու աթոռին միաժամանակ նստելու քո մանիպուլատիվ էֆեկտը, որը զարմանալիորեն կարողանում է իր կիրառել, էլ չի լինելու, որովհետև Եվրոպական միությունից քեզ ասեցին, մենք ուշադիր հետևելու ենք ԵՄ անդամակցության հայտ ներկայացրած երկրներից ու մենք տեսնելու այդ պարադին, իհարկե երեք Ալեն Սիմոնյանը փորձեց լղոզել, որ դա նաև մեր հաղթանակն է, այդ ձեր կտերը ոչ եվրոպացիներն են ուտելու, ոչ էլ այդ ձեր կտերը Ռուսաստանն է ուտելու։ Նիկոլ Փաշինյան, քո աշխարհաքաղաքական շպագատի ռեզոնանսը, շպագատի դիապազոնը այլևս սպառված է։ Եվ այո, մենք